Բայց փափուկը հիմնականում տան համար են վերցնում։ Օ, իրականում փափուկը ցանկացած այնց տեղ է, որտեղ որ քեզ կարիք կա մի հատ ռելաքս պարկելու, փռվելու, որտեղ ինքը կարա լինի շատ փոքր չափսերից, այսինքն ինչ որ նեղ անկյուններից, օֆիսներ, արվեստանոցներ, արվեստանոցների համար է շատ իդեալական տարբերակ, երբ որ դու աշխատում ես ու ուզում ես նաև այնտեղ հանգստանաս։ Ինքը սենց կուբիկների նման փակվում է, գրքի նման կարա փակվի, փոքր ինչ որ տարածք զբաղեցնի, ու տես մի վայրկյանում ինչ որ մեխանիզմներ, բաներ չունի, որպեսզի քեզ բարդ լինի կամ հավես չանես իրան բացես։ Մեկ էլ ես նկատել եմ, որ շատերը ուղղակի հենց տես բացել իրան պահում են, որտեղ ինքը նենց կոմֆորտ է ապահովում։ Դե վրան պարկում են, հետո ալարում են, հելնեն փակեն։ Շատ լավ բան ես ընտրել, որովհետև ասենք բոլորը նստում են։ Հասկանում ես, տարբերակ մենակ մի հոգի կարա չառնի քո մոտից էս բան բազմոցից, հետո են սումերկի տղեն է, էլի, որ չի ոչ քնում է, ոչ նստում է։ Ինքն է թո չառնի։ Էդ իրանք արանք բարձ անենք, ս պատին հենվի, բա։